Թուրք լրագրողի այս խոսքերը մեծ աղմուկ են բարձրացրել Թուրքիայում եւ Ադրբեջանում, ահա թե ինչ են ասել armblog.info.net-ն գրում է։ Թուրք լրագրող Լևեն Գյուլթեքինը թուրքական Հալքերուստանկերության երկու հայաց երկու մեկնաբանություն հաղորդման եթերում հայտարարել է, որ Ադրբեջան պետությունը զգոյություն չունի։ Գյուլթեքինը վիճարկելով Ադրբեջանի պետություն լինելու հանգամանքը ռետորական հարց է բարձրացրել, արդյոք Ադրբեջանը պետություն է թե ոչ։ Ադրբեջան իսկապես պետություն է, ոչ դա ցեղ է։ Չկա ընտրություններ, չկա ժողովրդավարություն, չկա օրենքի գերակայություն, կա ավտորիտար իշխանություն, մինչև օրս նրանք չեն կարող կառավարել նման իշխանություն։ 2008-ին մեզ վրա ճնշում գործադրելու համար թանկացրեցին Թուրքիա արտահանվող գազի գինը։ Ուզում եմ ասել, որ նման երկրները չունեն մշտական բարեկամներ, ունեն միայն մշտական շահեր։ Ադրբեջան ունի ավտորիտար ղեկավարություն, որը պարզապես լողում է փողի վրա։ Նրանք դեռ չեն ստեղծել մարդկային պետություն։